Կինեմատոգրաֆիստների միության նախագահ Հարություն Խաչատրյանը, որն արդեն 39 օր է, ինչ նոր պաշտոն է զբաղեցնում, ներկայացնում է կարճ ժամանակում իրենց արածը։ Հասցրել են մշակել միության նոր կանոնադրությունը, որով նոր խնդիրներ եւ նոր նպատակներ են դրվել միության առջեւ։ Առաջին անգամ նախապես պլանավորված եւ ծրագրավորված բյուջե է կազմվել, որ միության ծախսերը լինեն թափանցիկ, այլ ոչ կամայական ու անվերահսկելի։ Կինոմիսիոնը պետք է աշխատի ամեն ինչ անել, որպեսզի վերջնականապես համոզենք, որ երկրի համար շատ կարևոր մի լծակ և միջոց է կինոն, որով կարելի է օգտվել և որի կարելի է օգտագործել շահերի համար մեր, և պետական, և ազգային շահերի համար օգտագործել կինոն։ Մոտ 20 տարի անց բացվել է կինեմատոգրաֆիստների միության փոքր դահլիճի դուռը։ Արդեն շաբաթական 3 անգամ ռեժիսորների և կինոգետների մասնակցությամբ տեղի են ունենում կինոցուցադրումներ և քննարկումներ։ Ցուցադրվում են ինչպես հայտնի ռեժիսորների, այնպես էլ երիտասարդ նորահայտների ֆիլմերը։ Երկարատև ընդմիջումից հետո բացվել է կինոյի տան Բուխարու սրահը, որտեղ ամեն օր հավաքվում են կինոյի մարդիկ։ Բացվել են նաև կինոյի տան մեծ դահլիճի դռները, որտեղ մասնակի վերանորոգում են անում։ Այս պահին նորոգվում են դահլիճի հարակից սրահները, պատրաստվում են նաև մեծ դահլիճի աթոռները փոխել։ Դիմել ենք, բայց նախարարությունը պատասխանատու չի հասարակական կազմակերպությունների համար։ Դա այնքան մեծ գումարի հարց է, 200,000 եվրոյի չափ է մեծ դահլիճի սարքավորումները, նոր սարքավորումները և վերանորոգումը, դա բավականին լուրջ գումար է, որպեսզի մեզ օգնեն, լավ կներ, որ օգնեն, եթե տեսնեն, որ շատ կարևոր է, բայց կինոթանգարանի հարցում իրանք հետաքրքրված են, որտեղ թանգարանը կլինի համատեղ։ Թարմացվում է կինոթանգարանը, այդ նպատակով արդեն աշխարհի բազմաթիվ կինոթանգարանների համագործակցության հրավերներ են ուղարկել։ Մանե Փիլիպոսյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօրի համար։